առավ 7:30, 10:30, չէ՞, դանդաղ է ժամանակը, ավելի շուտ ժամանակը նորմալ է, ես եմ դանդաղ, ու դրանից թվում է, եխոսքով խճճվեցի. Այսինց երեխեքին տանջում են, հետո հասակները. Վրդեց, հեղջ երեխեն ուզում էր մամայի մոտ. Հերջապես ազատություն։ Խցանումները շարնակվում են, ես Մոսկովյաննա դեպի Մաշտոց, ես էլ են շնորքով տղեկի խանութնա, սուվինիրնի, ոնդեղ Մաշտոցնա, ես սիրոն շենքա, չէ ես, անկինայինը, այն ծառերի հետ էլ մենս լավ դալանա,